Մոսկվայի կողմից Ադրբեջանին սպառազինության վաճառքի հարցը քննարկվել է Հայաստանի ու Ռուսաստանի նախագահների հանդիպման ժամանակ։ Այսօր Ազատության հետ զրույցում ասաց ՀՀԿ խորհրդարանական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը։ Նա չմանրամասնեց, թե նախագահների որ հանդիպման ժամանակ է հարցը բարձրացվել, փոխարեն ընդգծեց, հարցը կարևոր է հայ-ռուսական հարաբերությունների օրակարգում։ Հանդիպումների ժամանակ մեր ռուս գործընկերների հետ միշտ այս հարցը բարձրացվել է եւ հանրապետության նախագահի կողմից եւ մեր կողմից այս խնդիրը բարձրացվել է եւ մեր անհանգստության մասին որևէ մեկ անգամ չենք տալցրել։ Նախագահների մակարդակով այս հարցը բարձրացվել է։ Նախագահների հանդիպման ժամանակ նաեւ այս հարցի մասին խոսել է հանրապետության նախագահը, այո։ Եվ ինչ արձագանք է ստացել հանրապետության նախագահը։ Ես նման մեկնաբանություններ չէի ցանկանում անել, որովհետեւ դա նախագահների առանձնահատկություններ են։ Լրատվամիջոցների փոխանցմամբ 2010-ից ի վեր Ռուսաստանը ավելի քան 5 միլիարդ դոլարի սպառազինություն է վաճառել Ադրբեջանին, որը պատերազմական վիճակում է գտնվում Հայաստանի հետ։ 2 օր առաջ Երևանում կայացած Արարատի ստորոտին մեդիա համաժողովի ընթացքում նախագահ Սարգսյանը աննախադեպ սուր արձագանքեց հարցին։ Խնդիրը նրանում է, որ մեր սահմանին կանգնած կամ շփման գծում կանգնած հայ երիտասարդը գիտակցում է, որ իրեն փորձում են ոչնչացնել ռուսական զենքից։ Սա է ամենավատ հանգամանքը։ Եվ սա է, որ կարող է վատ ազդեցություն ունենալ մեր հարաբերությունների վրա։ Սա իհարկե խնդիր է, սա խնդրեմ է, եւ այս խնդրեմը պետք է լուծում ստանա։ Այս հայտարարության հաջորդ օրը հենց ադրբեջանական դիվերսիայի հետևանքով հայկական կողմն ունեցավ 3 զոհ։ Վահրամ Բաղդասարյանին հարցրեցինք, ինչպես պետք է հարցը լուծվի։ Ցանկացած նման հայտարարությունների մեկնաբանություն գործին բացի խանգարելուց օգուտ չի կարող տալ։ Երբ որ կգնա ընթացքը դուք կհետևեք եւ ընթացքում ինձ թվում է, որ երկու նախագահները իրար հետ միասին կգան ընդհանուր հայտարարություն։ Եվ ինձ թվում է, որ երկու նախագահները եթե այդ հարցի մասին խոսել եւ հարցը բարձրացվել է, մեզ մնում է որ սպասենք եւ հետևենք ընթացքին։ Ժառանգության խորհրդարանական խմբակցության քարտուղար Թևան Պողոսյանից հետաքրքրվեցինք, ինչ արդյունք կարելի է սպասել նախագահների քննարկումից։ Միայն մի երևույթն է, որ արդյունք է ունենում, երբ որ մեր բանակը դաս է տալիս ադրբեջանականին, այլ ձևի արդյունքի խնդիր չեմ տեսել։ Կարող է մի օրով ինչ-որ մի բան փոխվի, բայց ինձ թվում է արդյունքի գնահատականը ամենից մեր համար ունենք, մի օրվա համար չենք անում։ Ակնհայտ է, որ հայ-ռուսական հարաբերություններում այլևս առկա է նոր ենթատեքստ։ Ազատությանն ասաց տարածաշրջանային հետազոտությունների կենտրոնի տնօրեն Ռիչարդ Կիրակոսյանը։ Armenia, whether we like it or not, is far more insecure now that it's a member of the Eurasian Union than it was before. Հայաստանը շատ ավելի վտանգավոր վիճակում է հայտնվել Եվրասիական միությանը անդամակցելուց հետո, քան մինչ այդ անդամակցությունն էր։ Այն փաստարկը, թե անդամակցությունը ԵՏՄ-ին կամրապնդի մեր անվտանգությունը, ճիշտ չէ, այն նպաստեց վտանգների առաջացմանը, որոնց մենք ներկայում բախվել ենք։ Սակայն այժմ Հայաստանի նախագահը ավելի վճռական է ուղղելու հայ-ռուսական հարաբերություններում առկա անհավասարակշռությունը։ Հայ-ռուսական հարաբերությունները խնդիր չեն, այդ հարաբերություններում առկա ասիմետրիան, ռուսական կողմի մոտ հարգանքի բացակայությունն է խնդիրը։ The asymmetry, the lack of respect from Russia to Armenia is the problem.